Ժողովուրդ ջան, Անժեին հետ ու՞մ եք։ Սկսվավ հայտարարությունը։ Այն որ կանխատեսում ենք, ասում ենք չէ, լավ, երևի թե խելք կունենան, տենց չեն անի։ Ես էլ ասում եմ, լայվ չենք անի, լավ կանենք։ Հայտարարություն։ Նորություններն է, ընտրվելա փող խոսնակ, նախագահի տեղակալ, մեկ նախագահ է լինում ազգային ժողովում և 3 տեղակալ, որից 2-ը լինում անույն կուսակցությունից, իշխող կուսակցությունից և 1-ը լինում է օպոզիցիայից։ Այսինքն մենք այսօր ունենք օպոզիցիա ԲՀԿ և Լուսավոր, որը արդեն հայտարարություն էր։ Քիչ այդ հայտարարությունը ունենք, այսօր ԿՊ-ն Լուսավորի և ԲՀԿ-ի մեջ ընտրումա ում, կարակ ասեք, ընտրումա ԲՀԿ-ին, հրաշալի, 3 ամիս առաջ պոլին էր, ասվալտին էր պրում, սևեր էին, էլ չեմ ասում, որ կես տարի առաջ սերժի ստրուկներ էին, ինչ փոխվավ, ԿՊ դու խելք ունես, դու ԲՀԿ-ին բերում եք ու ընտրում եք, արե լավ, անցել են, իրանց ընտրել են, լավ, այդքան մարդը ընտրել է իրանց, անցել են ազգային ժողովը, ջհանդամ, արա լավ, մի ձև մերվեցինք դրա հետ։ Դուք ես ձեք արա, դուք ընտրում եք իրանց, բոլորով ընտրում եք ու ընտրում եք ում դեմ։ Մանե Թանդիլյան, որ անընդհատ աշխատել է այս ամեն ինչի համար։ Ու կապ չունի, անհատների չենք անցնում, վայ ինֆիաջան չենք քննարկում, Մանե Թանդիլյան չենք քննարկում։ Դուք ում եք ընտրում, արա, դուք ԲՀԿ-ի ընտրում, ում նախարարներին, մարզպետներին հանեցիք, շպրտեցիք դուս։ Դուք ում եք ընտրում, արա, անգլագետների ախրանիկների կուսակցությունը բերել եք, դայաղ եք արե ժողովրդին, հիմա ինչ եք ընտրում, ենք ընտրում եք բան, ձեզ օգնական եք ընտրում, օգնական եք ձեզ վեկալ է, արա, այս ժողովրդի մեջ մարդ չկար, մի հատ կուսակցություն չկար օգնական լինելու, ԲՀԿ-ը եք վեստում ձեզ օգնական, հլը քիչ է այդքան արել եք, հլը մի հատ 100%-ով եք դուք դա անում, այսինքն կուսակցական դա որոշում ա եղը, ես իմ ոնց ա եղը, 88%, սաղ ասել են դեհա ԲՀԿ-ը պիտի ընտրենք, արա թքեն ձեր ընտրողները ձեր երեսին, որ դուք գնացել եք, իրանք ընտրել են ձեզ, որ դուք ԲՀԿ-ին սիկտիրան եք, դուք ընտրել եք ԲՀԿ-ը, որ ինքը նախագահի, որդյա ձեր լոգիկան մեկ, ու որդյա ձեր ինքնասիրությունը, որ ձեզ Նիկոլա ասել ա կնտրեք, ուրեմն ընտրում եք, ո՞ն ինչն է քաղաքական որոշում, ինչն է կուսակցության որոշումը, մի հատ կարակ դուք դա մեկնաբանեք, չկա ընդհանրություն, ինչի ա տենց արվե, ինչի են 80 հոգին ստրուկ էսօր, ոչ մեկը չի ասե, պարոն Փաշինյան, ինչ կլնի, ես Մանեին հարգում եմ, կլնի ես Մանեին ընտրեմ, ես Զեյնալյանին հարգում եմ, կլնի իր կուսակցությունը ընտրեմ, աչե Զեյնալյանը ուրիշ տեղից էր, կապ չունի, մարդիկ են եղե, ելք ես անցյալը, ճանապարհ եք իրար հետ անցե, շատը որ ես էլ չեմ սիրում Մարուկյանին, չեմ համարում Լուսավորը օպոզիցիա, բայց չի կարելի ԲՀԿ-ը ընտրել տեղը, ինչ գիտեք, ինֆորմացիա ունեք Լուսավորից, մեզ էլ տեղյակ պայեք, մենք էլ իմանանք, մի հատ հասկանանք, եթե Լուսավորը դի Սերժնա, հասկանանք, աղբեր ջան, լավ, արի Սերժին չընտրենք, խիենք բաբշե ընտրեք, ի՞նչ ես խոսացել դրա մասին, Նիկոլ, խի ես ասֆալտին փռը ԲՀԿ-ին, հանել ես գործերից ԲՀԿ-ին, սաղս մերժել ենք ԲՀԿ-ին, անկախ նրանից, որ դու որոշել ես, որ ինքը աջակից ա վիզիցիլի, ու հիմա էլ դուք 88%-ով միաձայն ընտրում եք, արա դուք եթե ստից հարց նկարա, ջահանդամ ընդ ով կնստեր, ոչ մի որոշիչ բան չկա իրականում այդ պաշտոնի մեջ, նստեց ընդ ընդամենը մեկը հիվանդ եղավ, մյուսը կվարի, ես մեկը բան կանի, մի հատ հարց եմ ձեզ տալի, ես ստից հարցը չեք կարացել, փակ քվեարկությամբ, փակ, արա անվանական էլ չի եղե, որ ամաչեք ձեր նախագահից կուսակցության, Փաշինյանից հանկարծ ամաչեք, որ գիտես ինչ կա, սյոտակի չեմ լսեք ես, ես Լուսավոր եմ ընտրել, փակ ա եղե, արա դուք թասի բուն եք, ձեզ այդքան ազատություն չեն տվե, որ ես ստից հարցը դուք իրինքնուրույն լուծեիք, իսկ եթե դուք առաջին նիստից արդեն ձեր որոշումները կայացնում եք միաձայն, էլ ինչի մարա բյուջեի վրա 88% անբանը տեղ վերընգած, գնացեք մի 10 հոգով 5 հոգով ընդ քննարկեիք Նիկոլի հետ որոշումը, մեկդ գայք ասեիք, արա 88 հոգի խեք դնում ընդ վերընգնում օր անցկացնում,
Մեղքը չեք դուք։ Տանջվում եք։ Մեղքը չի երկիրը բյուջե եք ուտում այդ ամեն ինչից։ Սենյակները գրեմոնտ անում ձեր համար։ Օգնականներ ու ավտոներ եք ձեր համար վեկալ։ Բե հետո։ Ոչ իմ խայտառակությունը ես իջնում եմ այսօրվանից բողոքեմ Աժեից։ Ես պլանավորում եմ, որ այս դեպքը լինելու է, բայց կարևոր հարցերի շուրջ։ Կարևոր հարցերի շուրջ կուսակցությունը կմեկնաբանի, միաձայն կորոշեն, լավ։ Հետո մեկը բազարը բացվելու էր, մեկը անգլագետների հավաքածուն այնտեղ մեծ քանակությամբ, ես ասել եմ 88% դեպի չլիներ։ Որտեղ ոչ մեկին չի ճանաչեն, քաղաքական անցյալ չունի, ոչ մի անցյալ չունի ինքը։ Սովորել ավարտելը դա չի երիկում, որ պատգամավոր դառնաս։ Դառնել եք գոնե ինքնասիրություն ունեցեք։ Ընտրեք ձեր կամքով։ Ես ԿՊ չեմ ընտրել, բայց բոլոր ԿՊ ընտրողներին, կոչ եմ անում իմ քայլ ընտրողներին, կոչ եմ անում Տեր կայնեք ձեր ձայնին։ Եթե դուք ընտրել եք պատգամավոր, այդ պատգամավորը պիտի ընտրի անենց ոնց որ ձեզ հարմար է, ոչ թե անենց ոնց որ ուզում է իր կուսակցական նախագահան։ Պահանջեք, եթե ժողովրդի 88%-ը ուզում է, որ ԲՀԿ-ը լինի այս երկրում, તો ես ցավակցում եմ ձեզ, ու իմ քայլը ինձ այլևս պետք չի։ Ու այս հեղափոխությունը դառնում է սաղ սուտ, եթե ԲՀԿ-ն պիտի լինի։ Ու եթե պիտի իմ պատգամավորները, ընտրված պատգամավորները, ժողովրդի ներկայացուցիչները պիտի բան թելադրանքով ընտրեն։ Դա չեղավ երկիր փոխել, դա չեղավ հեղափոխություն։ Կոչ եմ անում, բողոքել ես ամեն ինչի մեջ, ամեն ինչի դեմ։ Եվ չգիտեմ սրա լուծումը ոնց է, իմ համար լուծումը լուծարելն է այս ազգային ժողովը։ Բայց դու ընտրող ես, իմ քայլը ընտրող, կոչ եմ անում քեզ, մտածի դու ինչ ես արել երկրի գլխին, ու մտածի ոնց ես Տեր կանգնում քո ձայնին։ Շնորհակալություն բոլորիդ։